Մի կողմից կարծես շատ սովորական է դառնում, որ երբ ընդդիմությունը որևէ հավաք կամ ակցիա ունի, եղանակը անկանխատեսելի է դառնում, անակնկալներ է մատուցում, սակայն եղանակը կարծես արդեն կարգավորվում է, անգամ արև է դուրս եկել։ Իսկ մյուս կողմից իսկապես շատ կարևոր է այսօր ժամը 18:00-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց լինել, մասնակցել հավաքին, որովհետև սա իսկապես առանձին վերցրած մի քաղաքական ուժի իրավունքների հարց չէ, սա ընտրողների ձայնին, ընտրողների քվեին տեր կանգնելու հարց է, որովհետև այս օրերի ընթացքում էլ մենք տեսել ենք, որ եթե չկա հանրային մոբիլիզացիա, հանրային արձագանք, որևէ առաջընթաց չեն կարողանում գրանցել որևէ հարցում, իսկ այսօրվա հավաքը իմաստ ունի, որպեսզի այդ հանրային մոբիլիզացիան և արձագանքը դրսևորվի, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գնա միակ իրականում օրինական ճանապարհով և վերաքվեարկություն նշանակի այն տեղամասերում, որտեղ ինքը ընտրությունների արդյունքները անվավեր է ճանաչել, քանի որ այնպիսի խախտումներ է ակնհայտորեն արձանագրվել, որոնք էականորեն ազդեցություն են ունեցել ընտրությունների արդյունքների վրա։ Հետևապես, յուրաքանչյուրիս ներկայությունը կարևոր է հենց այս նպատակին հասնելու համար։ Դրա համար ժամը 18:00-ին լինենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց։ Երևի իմաստ ունի անձրևանոց վերցնել, որովհետև եղանակը իսկապես անկանխատեսելի է, բայց ներկայությունը իսկապես չափազանց կարևոր է։ Մինչ հանդիպում։